Պարոն Շահնազարյան, իրադարձությունները արագ թե հայ-ադրբեջանական հարաբերությունների մասով, թե հայ-թուրքական արագ զարգանում են, տպավորություն կա, որ իշխանությունները ստապում են ավարտին հասցնել խաղաղության պայմանագրի ստորագրումը, Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորում ինձ զարգացումն է սպասեն առաջիկայում։ Դեք անկեղծ ասեմ, ես ոչ մի արագություն չեմ տեսնում։ Ես տեսնում եմ հայտարարություններ այս իշխանությունների ներկայացուների կողմից, բայց չեմ տեսնում դրա հետևում իրական գործընթաց։ Հա նույն Թուրքիայի օրինակով այն ինչ չակերտավոր պայմանավորվել է Արադ Միրզոյանն ու Չավուշօղլուն, այդ նույնը պայմանավորվել էին մեկ տարի առաջ։ Մեկ տարի առաջ էլ ասում էին, որ աշխատելու ենք ճանապարհները բացելու ուղղությամբ, երրորդ երկրների քաղաքացիների համար դեռ փորձելու ենք տեմպ տալ եւ այլն։ Այսինքն նույն հայտարարություններն են, բայց որևէ գործընթաց ըստ էության չկա։ Ճանապարհը բացելու խնդիրը իմ խորին համոզմամբ մեկ ժամվա հարց է, եթե այսինքն իսկապես լիներ առաջընթաց այդ հարաբերություններում, այդ խնդիրները մեկ ժամ կլուծվեին։ Դեռ չեմ ասում, որ առաջընթաց հասկացողությունն էլ այստեղ քննարկելու առարկա է։ Նույնը վերաբերում է Ադրբեջանի հետ հարաբերություններին, այսինքն ի՞նչն է առաջընթաց, որ շուտ հանձնեն, վերջացնեն, կամ որ չեն կարողանում փակ ճանապարհի խնդիր լուծել, կամ որ գերիներն են միջև հիմա այնտեղ, կամ որ մեր դիակներին չեն կարողանում նեյտրալ գոտուցալ, այսինքն որտեղ ենք տեսնում, որ ինչ որ դրական Հայաստանի կամ Արցախի համար process կա, չկա։ Կա ճնշում, եւ այդ ճնշումը մեծացվում է։ Ինչքան մեծացնում է հակառակորդը այս ճնշումը, այնքան Երևանի իշխանությունները խոսում են այսպես կոչված խաղաղության օրակարգի եւ փորձում են, ինչպես օրինակ Մյունխենում տեղի ունեցավ, հա պոպուլիստական հայտարարությունները զուտ այդպես զոհի կերպար ընդունել եւ փորձել դա հաղթահարել։ Այստեղ լուծում չի, այստեղ ընդհակառակը ես կարող եմ ասել, որ ճիշտ մեծ տեմպերով ավելանում են այն խնդիրները, որոնք սպառնում են Հայաստանին եւ Արցախին, հա եւ դրանց կարգավորման որևէ ուղղված որևէ քայլ ես դեռ չեմ տեսնում։ Այս հանդիպման ընթացքում Մյունխենում կայացած, ասում է, կողմերը պայմանավորվել են շարունակել քննարկումները խաղաղության պայմանագրի շուրջ։ Միևնույն ժամանակ Ալիևը հայտարարել է, որ այդ պայմանագրում, խաղաղության պայմանագրում չպետք է շոշափվի Լեռնային Ղարաբաղի մասին։ Ավելին ասաց, այդ տերմինը արդեն հնացած է, չպետք է օգտագործվի, սա ինչպես կմեկնաբաներ։ Ես չգիտեմ, ինչ ընթացքում է այդ բանակցային գործընթացը, կա արդյոք բանակցություն թե չկա, թե պարզապես ադրբեջանական կողմը ճոպահաժներ է ներկայացնում, սրանք մեկ ամիս քննարկում են, փորձում են մեջը միստորակետ փոխել եւ հետ ուղարկել։ Համենայն դեպս Փաշինյանի հայտարարությունից, որ մենք պատասխանը ետ ենք ուղարկել, նա ասաց, որ առաջնահերթ ենք համարում երկու խնդիր՝ Արցախի հայության իրավունքները եւ անվտանգությունը։ Դա ոչ թե ինքնորոշումը, ոչ թե Արցախի անկախ ապրելու իրավունքը եւ այլն, այլ իրավունքները, որոնք Ադրբեջանը հանգիստ ասում է, որ կոկտեյլ բոլորային ջանքունեց, ինչ որ Ադրբեջանի այլ ազգային փոքրամասնությունները կամ ընդհանրապես քաղաքացիները։ Այսինքն ես չեմ տեսնում ուրեմն այստեղ բանակցություն հայկական կողմից։ Տեսնում եմ Ադրբեջանի պահանջները փաթեթավորելու փորձ, այնպես ներկայացնեմ, որ մեր ժողովուրդը դա չհասկանա վերջի հաշվով ինչ է տեղի ունենում, հա, եւ հնարավորինս թեթեւ իրենք կարողանան այդ որոշումը կայացնել Արցախը հանձնելու, ընդհանրապես ինչ պահանջում են թուրքերը հանձնելու եւ դրանով գլուխները ազատելու համար։